Ասելիք ինչ ունեք գշպետին։ Գշպետին շատ բան, շատ։ Օրինակ մի հատ բերեմ, օրինակ։ Դուք լավ կհիշեք այն Ջերմուկի դեպքերը, որ պիտի կարային 200, հա, սոված, չէ, 200 հոգու կարային իրանք գերեվարեին։ Կար այդ հնարավորությունը։ Ճիշտ է, պատերազմը ճիշտ է, ավարտվել էր, բայց նրանք մտել էին մեր սուվերեն տարածք։ Ճիշտ է, ճիշտ է։ Կարային իրանք այդ 200 հոգուն գերեվարեին ու այսօր այս հարցը լուծված կլներ։ Կլներ լուծված, թե չէր լիներ լուծված։ Եթե, ասենք, փոխանակման հարցեր լիներ, չէ, կարային, չէ, ասենք, ասեն, մենք ձեր հիմա կասեն մարդիկ պատերազմից հետո գերեվարեին, թազա հրահրում կսնե, չէ, բա ոնց ադրբեջանցիք են մեր տղեկին Խծաբերդի գերեվարեցին, պատերազմը այն վաղ ավարտված էր, չէ, որ իրանց գերեվարվեցին։ Բա եթե ադրբեջանցիքին, թուրքին կարելի է, մեզի չէ։